Վրաստանում ընտրակերտիկների վերաբերյալ 47 քրեական գործ է բացվել։ Դրանք քննում են դատախազությունը, հատուկ քնչական ծառայությունն ու ներքին գործերի նախարարությունը։ Այդ գործերն առնչվում են ընտրողների ազատ կամ արտահայտման վրա ներգործությանը, քվեարկության գաղտնիության խախտմանը, կաշառքին, բռնություններին ու սպառնալիքներին։ Արդեն ձերբակալվածներ կան։ Մարնեուլում իրավապահները երկու հոգու են բռնել քվեատուփերի լցոնման համար։ Կադրերում վրացական գերազանքի պատգամավոր Ռուֆշան Իսկանդարովն է։ Նա ասել է, որ ընդդիմությունն է հրահրել իր արարքը, ինքը չի կարողացել զսպել էմոցիաները, եթե Իսկանդարովին մեղավոր ճանաչեն, նա կազատազրկվի մինչև 2 տարով։ Մարնեուլի համար 69 անդրատեղամասում քվեարկության արդյունքները կենտրոնական ընտրական հանձնաժողովը չեղյալ է համարել հենց ընտրության օրը, ԱՄԿ-հարույց այս կադրերի հայտնվելուց հետո։ Վրաստանում ընտրախախտումների հետաքննությունը ողջունում է Վաշինգտոնը։ Պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը հույս ունի, որ նախագահ Զուրաբիշվիլին զանգվածային խախտումների վերաբերյալ տեղեկություններ կտրամադրի։ Նա հայտարարել է, որ տեղեկություններ ունի ապօրինությունների մասին, ուստի հուսով եմ, որ նա կարող է տրամադրել այդ տեղեկությունը, որը օգտակար կլինի ցանկացած հետաքննության համար։ Վրաստանի իշխանությունները դա կանցկացնեն, թե մեկ ուրիշ։ Զուրաբիշվիլին, սակայն, խոստովանում է, ընտրակերտիկների ապացույցներ չունի ու պարտավորել չէ ապացույցներ ներկայացնել։ Հրաժարվում է դատախազություն ներկայանալ, հայտարարում քաղաքական հաշվի արդարի մասին։ Դատախազությանը խորհուրդ եմ տալիս ավելի լավ զբաղվել սեփական գործերով և դադարեցնել նախագահի հետ քաղաքական հաշիվներ մաքրելը։ Հարց է առաջանում. արդյոք դատախազությունը կարող է լինել անկախ և օբյեկտիվ, և ուրեմն թող դատախազությունն անի իր գործը, նախագահն էլ իր։ Դուք պատասխանատու եք ժողովրդի առաջ, հանրությունը ձեզնից պահանջում է մանրակրկիտ քննություն, ոչ թե իմ ապացույցները։ Վրաստանի նախագահը տարօրինակ է համարում, որ իրեն հարցաքննության կանչելը համընկել է իր ձևակերպմամբ Դմիտրի Մեդվեդևի ցուցումների հետ։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահը X-ում գրել էր, որ Վրաստանի նախագահին պետք է պաշտոնից հեռացնել և ձերբակալել։ Այս ընտրությունների ճանաչումը նշանակում է Ռուսաստանի այստեղ լինելու, Ռուսաստանին հպատակվելու փաստի ճանաչում։ Չի կարելի, որ ինչ-որ մեկը Վրաստանից խլի եվրոպական ապագան։ Վրաց ժողովրդի ընտրությունը շարունակում է ողջունել պաշտոնական Մոսկվան։ Չնայած ահռելի ճնշումներին, հոկտեմբերի 26-ին վրացիները ընտրություն արեցին կայունության զարգացման Վրաստանի ավանդական արժեքների օգտին, հասկանալով, որ դրա այլ ընտրանքը տարածաշրջանային լարվածության աճը լինի։ Ավելի քան 2.5 տարի է Ռուսաստանի հետ պատերազմող Ուկրաինայի նախագահը հայտարարում է, Ռուսաստանն է հաղթել Վրաստանում։ Շանովնի ուենեմ Զովինար Բարխուդարյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։